2020 թվականի սեպտեմբերի 19-ից 20-ին ադրբեջանական ագրեսիայի հետևանքով պաշտպանության բանակը տվել է 223 զոհ, որոնցից 25-ը քաղաքացիական անձինք են, այս մասին տեղեկանում են քնչական կոմիտեից։ Պաշտպանության նախարարության 2-րդ բանակային կորպուսի նախկին հրամանատար Հայկազ Բաղմանյանը մեղադրվում է առանձնապես խոշոր չափերով փողերի լվացում կատարելու համար, կատախազը հարուցել է հանրային նոր քրեական հետապնդում։ Լիբանանի վարչապետ Նաջիբ Միկաթին այցելել է Արամ Մահվեափառ հայրապետին, այս մասին հայտնում են Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսարանից, վարչապետը կարևորությամբ շեշտել է Լիբանանի հայության դրական դերակատարությունը երկրին դիմագրավող տագնապների ու մարտահրավերների լուծման գծով և իր պատրաստակամությունը հայտնել որևէ ծրագրի դեպքում օգտակար լինել Լիբանանի հայությանը։ Պակվում այս պահին հաստատված 23 գերի է պահվում, որոնցից 17-ը գերեվարվել են վերջին ագրեսիայի հետևանքով։ Քնչական կոմիտեից տեղեկացնում են, որ 44-օրյա պատերազմից հետո 32 անձանց բռնի անհետացման վերաբերյալ առկա են փաստական տվյալներ, որոնք ներկայացվել են պետական ակցիաներին։ Հունվարի 5-ի առավոտյան տեղի ժամանակով ժամը 9-ից մինչև 11:00-ն ընկած ժամանակահատվածում Հյուսեին Կորեան ավելի քան 200 արկի արձակել Հարավային Կորեայի կղզիների ուղղությամբ, որոնք գտնվում են դեղին ծովում։ Ուրարտուի ֆուտբոլիստ Դրաման Սալոմ Բուրկինա Ֆասոյի կազմում պատրաստվում է Աֆրիկայի գավաթի խաղարկությանը, որը տեղի կունենա հունվարի 13-ից փետրվարի 11-ը։ Մինչ այդ թիմն այսօր ընկերական խաղ կանցկացնի Իրանի հավաքականի դեմ։